Տեսա, որ Կալուգացի օլիգարխն այսօր ասել է, որ Փաշինյանի իշխանությունը հայաթափելու է Հայաստանը։ Կամ ավելի կոնկրետ ասել է, Փաշինյանի իշխանությունը հայաթափելու է Հայաստանը։ Հիմա եկեք թվերով խոսենք։ Երբ որ Կալուգացի օլիգարխի հարազատ եղբայրը Կարեն Կարապետյանը սկզբից ՀՀԿ խմբակցության ղեկավարն էր, հետո Սերժ Սարգսյանի աշխատակազմի ղեկավարն էր, հետո ՀՀԿ խմբակցության պատգամավոր էր եւ ՀՀԿ Գերագույն մարմնի անդամ 2008-ից 18 թվականին, այդ 10 տարում, գիտեք ինչ ա եղել։ Հայաստանը լքել է 370 հազար հայ։ Բառիս բուն իմաստով հայաթափել են Հայաստանը։ Իսկ մեր իշխանության օրոք 2025 թվականին առաջին անգամ ավելի շատ մարդ, ավելի շատ Հայաստանի քաղաքացի է մտել Հայաստան, քան դուրս եկել՝ 8660։ Հասկանում եք, մենք 2025 թվականին 8660 հայ հետ ենք բերել Հայաստան, իրանք 10 տարվա մեջ 370 հազար հայի ստիպել են դուրս գալ Հայաստանից։ Ոչ թե ստիպել են, այլ այնպես են երկիրը կառավարել, որ արտագաղթեն այդ մարդիկ։ Խելքների ձյունգա։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։